Մայրը Սամվել Կարապետյանը 100 օր է արդեն բանտում է, հայոց եկեղեցու պաշտպանության համար։ Արդար է արդյոք ըստ ձեզ։ Չէ, դա սխալ են ստացել։ Ինչի՞։ Որտեղ մարդը ինչ է, ինքը բավարար մարդ է, մեծ ժողովրդի բան, լավ։ Ոչ։ Ինչու՞։ Դե ինչ արել, դու ինչ վատ բան ա արել էս երկրի համար։ Ինձ թվում ա ոչ մի վատ բան էլ չի արել։ Վաղը կարող ա ինձ էլ գա բանտարկի, եթե ես տենց եմ ասում։ Բայց կհաղորդեք էլի իրան։ Դե արդար չի։ Բանտարկելը սխալ եմ համարում։ Ոչ։ Ինչու՞։ Որովհետև մարդը շատ գործեր է, ամբողջ Արցախի, Հայաստանի փողերը ուղարկան Արցախը սարքեցին, ասան Արցախը Հայաստան է եւ վերջ։ Այսօր ասում է Արցախ անունը չտաք։ Երևի ով իրան խանգարում է, առաջին քաղաքապետն էր, միջև նստել է, ասում էր խոսքի ազատություն կամ ինքը մեղադրում էր նախկիններին, որ իրանք այդ ինչ որ բաները ժողովրդին արգելում են, բայց ինքը հիմա դրանից բառն է անում։ Ոչ, միանշանակ ոչ։ Ինչ արել այդ մարդը։ Ինչ արել այդ մարդը, որ այդ մարդուն բռնեցին, բանտարկեցին։ Այդ մարդուց այնքան վատ մարդիկ կամ վատ բաներ են արել, բայց այսօր ազատության մեջ ֆրֆռում են։ Բայց ինչ արել այդ մարդը, որ հեն անազատության մեջ։ Ինքը ընդամենը բարերար էր։ Բարերար լինելու համար այդ մարդը հեն անազատության մեջ։ Բա բարերարի բանտարկումը ընդհանրապես սխալ է, որպես ինքը, հա, բարերար մարդ սխալ է։ Ոչ, իմ լսելով լավ բաներ արել է, օգնել է։ Երևի ոչ, ճիշտ չեմ համարում։ Դե միանգամից բանտարկելը որն է, կարելի էր ուրիշ ձև այդ հարցերը պարզաբանած։ Չէ, երևի։ Ինչ արել է, ձերբակալել են։ Ինչ պիտի արած լինի։ Ինչ է արել, էդ եմ ասում։ Ինձ թվում է, չէ, սխալ է։ Ինչի համար են ձերբակալել։ Չէ։ Ինչու՞։ Որովհետև կազմակերպված խուլիգանություն է։ Ոչ։ Ասենք չպետք է դատվել։ Իմ հաշվարկը իմ գիտելիք այդքան է, հետո ես հետաքրքրություն չունեմ, որ մանրամասն բացատրեմ ցավը տանեմ։ Իհարկե ոչ։ Սամվելի ցավը տանեմ։ Միակ մարդն է, որ եկել է ուզում մեր ժողովրդին այս պայմաններից հանի ինքը արագ-արագ, որովհետև իրանց ինքը գիտի ուժեղ է, կհաղթի։ Դրա համար է ձերբակալել։ Ես հենց առաջին օր որ ձերբակալեց, ասա քաղաքական խաղ է։